Darsuko ora. Ավելի հետաքրքիր. Media Mag. Լավագույն ժամանցային հարցակը Հայաստանում. Ալիքի գործընկեր. Հայկական խոհանոցի թոփ 5 մթերատեսակ գեղեցիկ կազմվածքի համար։ Հնարավոր է ուտել և նիհարել։ Ներկայացնում ենք հայկական խոհանոցի թոփ 5 մթերատեսակը գեղեցիկ կազմվածքի համար։ Օգտվում եմ Սպուտնիկ Արմենիայից։ Մի լավ ասացվածք կա. Հեռու մանիկան մոտիկ կտան։ Սպուտնիկ Արմենիան պարզել է, որ ավանդական հայկական խոհանոցի ամենասովորական մթերքը կարող է փոխարինել անդրծովյան գերգովաբանվածներին։ Մեր հայրենակիցներից շատերը գեղեցիկ կազմվածք ունենալու հետևից ընկած փորձում են հայթայթել բավականին թանկ, այսպես ասած նորաձև մթերատեսակներ, օրինակ կինոա կամ ծնեբեկ, որոնք հայտնի են օգտակար հատկություններով և ցածր կալորիականությամբ։ Մինչդեռ ավանդական հայկական խոհանոցը հարուստ է մթերատեսակներով, որոնք ոչ միայն շատ օգտակար են ու ցածր կալորիականություն ունեն, այլև ավելի մատչելի են։ Դիետոլոգ Վարդանուշ Պետրոսյանը թղթակցի է զրույցում այդ շարքից առանձնացրել է 5 մթերատեսակ։ Մածուն. Այս հանրահայտ կաթնամթերքի ամենամեծ առավելությունն այն է, որ հարուստ է կալցիումով և օրգանիզմին անհրաժեշտ այլ տարրերով։ Այդ իսկ պատճառով առանձնապես օգտակար է երեխաներին և դեռահասներին, որոնց ոսկրամկանային համակարգը ձևավորման ընթացքում է։ Այդ ամենից բացի մածունը բարձր է գնահատվում, քանի որ պարունակում է մեծ թվով լակտոբակտերիաներ, որոնք անհրաժեշտ են աղիքների համար։ Լակտոբակտերիաները բարենպաստ ազդեցություն են թողնում աղիքների միկրոֆլորայի վրա, այդ պատճառով էլ մածունը հաճախ օգտագործում են թունավորումներից հետո վերականգնվելու համար։ Զարմանալի չէ, որ մածունը լայն կիրառում ունի հայկական խոհանոցում։ Այն ջրի հետ խառնելով օգտագործում են որպես զովացուցիչ ըմպելիք, թանը, որը առատ գործածվում է հատկապես ամռանը։ Մածնից պատրաստում են նաև ապուր, սպասը, թեև ինչպես նշում են մասնագետները, ջերմային մշակման ժամանակ մթերքն օգտակար հատկությունների մի մասը կորցնում է։ Ավելուկ. Ավելուկը դիետոլոգի խոսքով հարուստ է բջջանյութով և հանքային աղերով։ Հայկական խոհանոցում այս կանաչուց ինչպես աղցաններ, այնպես էլ ապուր են պատրաստում։ Ժողովրդական բժշկության մեջ ավելուկը լայնորեն կիրառվում է որովայնային ցավերը հանգստացնելու համար։ Պետրոսյանը նկատում է, որ շատ օգտակար են նաև հայկական ուտելի կանաչիների մյուս տեսակները՝ սիբեղ, սպանախ, համեմ, մաղադանոս, կանաչ սող և այլն։ Կանաչին հայկական սեղաններին միշտ առատ է, բայց մենք նրան արժանի ուշադրություն չենք դարձնում, ընդգծում է դիետոլոգը։ Լավաշ. Բավական օգտակար է և ցածր կալորիականություն ունի հայկական դասական լավաշը, որը պատրաստում են ցորենի ամբողջական հատիկներից ստացած ալյուրով և առանց թթխմորի։ Այսպիսի լավաշը հարուստ է վիտամին B-ի և բջջանյութի պաշարով, ասում է Պետրոսյանը, միևնույն ժամանակ նա նշում է, որ այսօր ցավոք այդպիսի լավաշ գտնելը դժվար է, որովհետև ցորենի ամբողջական հատիկներից ստացած ալյուրի դեֆիցիտ կա։ Թթի դոշաբ. Թթի դոշաբը հատկապես դուր կգա քաղցրասերներին, որոնք խուսափում են շաքարավազ օգտագործել։ Դոշաբը պարունակում է թթի հանքային աղերի ողջ համալիրը։ Այն օգտագործում են նաև ժողովրդական բժշկության մեջ որպես հազի դեմ արդյունավետ միջոց։ Դոշաբը կարող է փոխարինել տարբեր ջեմերին, որոնց պատրաստման մեջ շաքար են օգտագործում։ Մասուր. Հիմնականում մենք մասուրի թուրմ ենք օգտագործում։ Այն լավ է օգնում ամռանը, երբ օրինակ շոգից այտուցվում են ոտքերը կամ երբ ճնշումն է բարձրանում։ Մասուրը հարուստ է C վիտամինով, հետևաբար բարենպաստ ազդեցություն է ունենում իմունային համակարգի վրա։ Մասուրը, թերմված կամ թեյի տարբերակով, նաև օգտագործում են որպես միզամուխ միջոց։ Իհարկե պետք է նկատի ունենալ, որ ջերմային մշակման ժամանակ մասուրի վիտամինների և օգտակար հատկությունների մի մասը վերանում է։ Օգտվեք այս հիանալի խորհուրդներից, շնորհակալություն Սպուտնիկ Արմենիային հիանալի հոդվացի համար և Վարդանուշ Պետրոսյանին շատ կարևոր խորհուրդների համար։ Առողջ եղեք։